Ողջույն, ձեզ հետ Աննան է և խոհանոց.am-ի եթերում այսօր պատրաստելու եմ աղցան։ Պատրաստելու եմ շատ համեղ աղցան, որը հարմար է և ամեն օր պատրաստելու համար, այսինքն ամենօրյա սեղանին է այս աղցանը կարող է իր տեղը գտնել և ինչը շատ կարևոր է, կարող է տեղ գտնել նաև ձեր տոնական սեղաններին։ Դե արդեն մոտենում է դեկտեմբերը, իսկ դեկտեմբերին մեր տնային տնտեսուհիները ակտիվ սկսում են բաղադրատոմսեր փնտրել և ամենա շատ մեծ պահանջարկ, շատ մեծ չէ, մեծ պահանջարկ վայելող բաղադրատոմսը, դա իհարկե աղցանի բաղադրատոմսն է, այնպես որ ձեզ եմ ներկայացնում մեր խոհանոց.am-ի հերթական աղցանի շատ համեղ բաղադրատոմսը, բայց մինչ բաղադրատոմսին և բաղադրիչներին անցնելը, ասեմ, որ մեր հովանավորն է Cake Suite-ը, որը ձեզ է ներկայացնում մորեղենների տորտերի մեծ տեսականի, որը արդեն հասանելի է խանութներում, այնպես որ Cake Suite-ի արտադրանքը հարցրեք ձեր մոտակա խանութում։ Իսկ հիմա անցնում եմ բաղադրիչներին, մեզ հարկավոր է լոբի, եփած լոբի եմ օգտագործում, այստեղ մոտ 250 գրամ լոբի է, հում վիճակում 250 գրամ, հավի կրծքամիս է ինձ հարկավոր 300 գրամ, կօգտագործենք թթվասեր, մոտ 200 գրամ, չնայած այստեղ 300 գրամ թթվասերը, կարող է մի քիչ շատ ավելացնենք, կամ գուցե եւ քիչ ավելացնենք, ընկույզ է ինձ հարկավոր 200 գրամ, այ ընկույզը այս աղցանի մեջ պետք է շատ լինի, աղ եմ օգտագործելու, սև պղպեղ, խմելի, սունելի, ըստ ճաշակի ենք օգտագործում, բայց ես սիրում եմ, երբ որ համեմունքները աղցանների մեջ զգացվում են, ես չեմ սիրում դանակի եզրով համեմունք օգտագործել, որովհետև իմաստ չկա այդ դեպքում, և հարկավոր է ինձ համեմ և սխտոր, սխտոր ընդհանրապես մեզ հարկավոր է 2 պճեղ, բայց այս պճեղը հսկա է, դրա համար 1 պճեղը բավական է։ Սա էին բաղադրիչները, իսկ հիմա անցնենք պատրաստմանը և ասեմ, թե ինչպես ենք եփում լոբին։ Շատերը գիտեն, բայց մեկ անգամ կկրկնեմ։ Նախ առաջինը լոբին հարկավոր է սառը ջրով թրջել մի քանի ժամ։ Գերազանցը, եթե դա անեք գիշերը, 1 գիշեր թրջած մնա, սառը ջրով ենք թրջում, հետո թափում եք այդ ջուրը և եփում եք լոբին, մինչ պատրաստ լինելը և ամենակարևորը լոբին սկզբում երբեք մի համեմեք աղով, համեմում ենք միայն, երբ որ լոբին պատրաստ է, այսինքն պատրաստման վերջում։ Հավի կրծքամիսը ուղակի ես լվացել եմ և վրան լցրել եմ եռացրած ջուր, որովհետև երբ որ պատրաստում ենք աղցան, մսի վրա, դա կարող է լինել տավարի միս, կարող է լինել հավի միս, ավելացնում ենք եռացրած ջուր, որովհետև մեզ պետք է միսը, պետք չէ արգանակը, իսկ եթե պետք է արգանակը, այսինքն պետք է ապուր պատրաստեք, ավելացնում եք սառը ջուր։ Տաք ջրով եռացրած ջուր եմ ավելացրել, եփել եմ ինչ պատրաստ լինելը, իդեպ և լոբին և հավի կրծքամիսը աղով համեմել եմ։ Հիմա վերցնում եմ աղցան ամանը, որի մեջ պետք է պատրաստեմ, և հերթով ավելացնում եմ բաղադրիչները։ Ավելացնում եմ լոբին և պետք է ավելացնեմ հավի կրծքամիսը։ Հավի կրծքամիսը պետք է այսպես ասեմ, բաժանեմ թելիկները, այսինքն վսկտեմ։ Սա կարող եք անել միքսերով և կարող եք անել ձեռքով, իհարկե կարող եք այսպես ձեռքերով թելիկների բաժանել, կարող եք անել պատարակաղի օգնությամբ, ամենաարագ տարբերակը դա միքսերով կտրատելն է։ Եվ կարող եք, եթե հավի կրծքամիսը լավ եփած է, կարող եք այսպես մանր կտրատել հյուսվածքների ուղղությամբ, նույնպես շատ լավ է ստացվում։ Կրծքամսից հետո ավելացնում եմ աղցանի մեջ ընկույզը, որը անկանոն կտորների եմ բաժանում, աշխատում եմ շատ մանր չկտրատել և շատ խոշոր կտորներ էլ չթողել։ Ընկույզն էլ ավելացրեցի աղցանամանի մեջ, հիմա կտրատեմ համեմը։ Համեմը մանրացնում եմ, ավելացնում եմ, բայց ամեն դեպքում ես երևի աղցանամանը կփոխեմ, որովհետև ինչ-որ շատ փոքր ապսե է վերցրել, որի մեջ խառնելը հեչ հարմար չի։ Համեմը ավելացնում եմ
աղցանամանի մեջ, և հիմա պետք է ավելացնեմ սխտորը, կամ ճզմում եք սխտորը, կամ այսպես շատ մանր քերիչով քերում եք։ Սխտորն էլ ավելացրեցի, չնայած որ եփելու ընթացքում և լոբի և հավիմիսը, հավի կրծքամիսը համեմել եմ աղով, մի քիչ աղ ավելացնեմ, ավելացնում եմ սև աղպեղ, խմելի սունելին եմ ավելացնում, այստեղ մոտ կես ճաշի գտա, խմելի սունելի է, կարող եք շատ ավելացնել, ավելի, կարող եք քիչ ավելացնել, և ավելացնում եմ թթված հերը, այսքան վաղարվիչներին, ամբողջը կավելացնում, խառնում եմ, և վերջ, աղցանը պատրաստ է, կարող ենք մատուցել։ Բույրը, որ շատ լավն է, ինչի պիտի վատը լինի։ Խոսում էի, ասում էի, ինչ բույրը շատ լավն է, ինչի պիտի վատը լինի, ավելաց այնպիսի բաղադրիչներ ենք օգտագործել, համեղ, լոբի, հավի կրծքամիս, ընկույս, թթվասեր, այս ամենը համեմել ենք խմելի սունելիով, համեմ հիշեցնում են։ Վերջ, աղցանը պատրաստ է, կարող ենք տեղափոխել մատուցվող ափսեի մեջ և մատուցել, իհարկե անպայման պետք է փորձել, ամեն ինչ տեղին է, մի քանի վարկյանից կհանգիպենք։ Սա էր այսօրվա մեր բաղադրատոմսը, մեծ սիրով ձեզ համար պատրաստեցի համեղ, հետաքրքիր, աղցան, անպայման պատրաստեք և ինքներդ կհամոզվեք, թե որքան համեղ է, և եթե ձեզ հետաքրքրում են աղցանների բաղադրատոմսեր, ասեն, որ խոհանոց.am մեր YouTube-յան ալիքում շատ բաղադրատոմսեր կան, և որպիսի այս ամենը ձեզ հասանելի լինի, բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, լայքեք մեր տեսանյութերը, թողեք ձեր կոմենտները, իսկ ձեզ հետ, ինչպես միշտ Աննան էր, կհանդիպենք հաջորդ անգամ, և հիշեք, որ նորից համեղ բան ենք պատրաստելու, մնացեք մեզ հետ։